Պարզես, ATV-ի եթերում Բանու Գորսն է։ Հաղորդում, որը եզակի է իր ձևաչափով թե հայկական, թե համաշխարհային հերոստատեսության մեջ։ Մեր ստեղծագործական թիմն աշխատում է մարդկանց աշխատանքով ապահովելու ուղղությամբ։ Մենք գործ ենք դնում բոլոր հնարավոր միջոցները Հայաստանում գործազրկության մակարդակը նվազեցնելու համար։ Փնտրում եք աշխատանք, բայց դեռևս հաջողության չեք հասել այդ հարցում։ Գրանցվեք մեզ մոտ զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով եւ մենք կօգնենք ձեզ գտնել ձեր բանուկործը։ Առաջարկում եմ ծանոթանալ մեր այսօրվա մասնակցի Ալինա Համբարձումյանի հետ նրա մասին տեսանյութը դիտելով։ Քիմիան մեր հերոսուհու ամենասիրելի առարկան էր։ Մանկուց ես շատ եմ սիրել քիմիան եւ այդ առարկան շատ լավ սովորել եմ դպրոցում։ Դրանից հետո ընդունվել եմ քիմիական տեխնիկումը, որից հետո խորացված սովորել եմ այնտեղ, ավարտել եմ, ավարտելուց հետո ամուսնացել եմ, ունեցել եմ երկու երեխա, շատ եմ ցանկացել երկուսն էլ սովորեն, բայց աղջիկը շուտ ամուսնացել, իսկ տղայիս համար էլ պայքարում եմ, շատ լավ դպրոցը ավարտելա, շատ լավ խելացիա շատ, ուզեի, որ ինքը անպայման սովորեր։ Այսօր Ալինան կարծում է, որ բավական է, ինչքան տանը նստեց։ Ես շատ աշխատասեր եմ, չեմ սիրում անընդհատ նստել, սիրում եմ աշխատել, ոնց լինի մի գործ պիտի գտնեմ, ես անպայման աշխատեմ։ Այժմ տանից դուրս հիմնական աշխատանք գտնելու ժամանակն է։ Շատ շուտ եմ բռնկվում եւ երբ որ մի բան ինձ դուր չի գալիս, բայց շատ հանգիստել եմ ու համբերատար շատ։ Նա կիսում է կարծիքն այն մասին, որ աշխատող խոփը երբեք չի ժանգոտվում և փորձում է ապրել իր կյանքը մշտական շարժման մեջ։ Շատ սիրում եմ աշխատել, չեմ վախենում գործից, բոլորի հետ էլ ինչ մարդ ուզում լինի, ես կարողանում եմ հաշտվել, համակերպվել, նեղանալ չունեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում են գտնվում կենտրոն Նորք Մարաշ համայնքի զբաղվածության կենտրոնի տնորեն Սուսաննա Հովսեփյանը եւ հոգեբան Մարիաննա Ավետիսյանը։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում եւ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Հուսով եմ մենք կարողանանք ճիշտ խորհուրդներով բացահայտել Ալինայի մարդ տեսակ, անձ տեսակը եւ օգնել նրան հանդիպելու գործատուների հետ։ Տեղկացնեմ, որ 15 րոպե առաջ Ալինան լրացրել է հոգեբանական թեստը, որի արդյունքները ներկայացնում եմ ձեզ։ Երկուսն էլ դիմում նույն հարցով։ Մարդը վրա հասած տարբեր դժվարություններից մնացել է լավատես և յուրաքանչյուր բացասական վիճակում տեսնում է ինչ-որ մի լուսավոր բան։ Դա իր հատկությունը ձեր կերպի է, թե իցնել կարող է ունենալ մարդը այդպիսի հատկություն։ Ինչպես եք կարծում։ Սովորաբար դա սոցիալական գործ ունի եւ ավելի շատ ձերկբերովի է եւ դա շատ կապ ունեն այստեղ հետ ծնողները ինչպիսին են, եթե ծնողները լավատես են, դա անպայման դաստիարակության ընթացքում փոխանցում է երեխաներին եւ երեխաներն էլ են այդպիսին, դա իծնե չէ։ Ես համամիտ եմ ձեզ հետ, իհարկե իծնե չէ, բայց այնուամենայնիվ կյանքի ընթացքում լավատեսությունը նաեւ մարդը ձերկ է վերում, երբ անընդհատ հանդիպում է ավելի հաջողված, հա, իրեն համար անհրաժեշտ բաների եւ երբեք չի հիացած հապվում ոչ մի բանից և փորձում է այդ կողմից նույնպես իրեն շատ օգնում։ Մեր հերոսուհին ունի միջին մասնագիտական կրթություն, նա ապակյա իրերի տեխնոլոգ է։ Արդյոք այդ մասնագիտությունը այսօր պահանջարկ ունի։ Ես կասեի, որ չունի պահանջարկ այս պահին։ Պատրաստվեցին մասնագետներ, նրանք շարունակեցին պատրաստվել մինչև 90-ական 90-ականներից հետո նույնիսկ, բայց գործարանները փակվեցին։ Այսինքն ապակե գործությունը այլևս չկա։ Այո, ապակե գործությունը արդեն այդ պահանջարկ չունի Հայաստանում։ Մեր մասնակիցը Ալինան երկար ժամանակ աշխատել է անհատ ծերունիների մոտ, այժմ ուզում է աշխատել հիմնարկում։ Դա որևէ տարբերություն դուք տեսնում եք։ Գիտեք, տարբերություն չկա։ Կաշխատի անհատների մոտ, թե կաշխատի պետական ձեռնարկությունում, ոչ մի տարբերություն չկա, եթե անձը աշխատանքի ընդունվելու ժամանակ կնքի համապատասխան աշխատանքային պայմանագիր։ Ես շատ եմ կարևորում այդ հանգամանքը։ Ցանկացած աշխատող այսօր եթե չունի աշխատանքային պայմանագիր, միշտ ոտնահարվում է նրա իրավունքները։ Ալինայի մասին ավելի լավ պատկերացում կազմելու եւ նրան ցանկալի աշխատատեղերը հստակեցնելու համար նայեք էկրանին։
Ալինա Համբարձումյան, 44 տարեկան, ապակե իրերի տեխնոլոգ, ներողամիտ, լավատես անձնավորություն է, սիրում է լավություն անել ուրիշներին, իր կատարած աշխատանքի համար ցանկանում է ստանալ աշխատավարձ 80,000-ից 100,000 դրամի սահմաններում, ցանկալի աշխատաժամերն են 9-ից 20-ը, ցանկանում է աշխատել որպես հեռախոսավարուհի, բանվորուհի։ Ինչ կարծիք եք նրա ընտրած մասնագիտությունների մասին? Դե բնականաբար միջին մասնագիտական գիտելիքները պետք չեն եկել, բայց ես ծանոթանալով լրացրած հարցաշարին ենթադրում եմ, որ նա շատ աշխատասեր է և հնարավոր է, եթե ինքը որևէ մի արհեստ ունենա, կանացի թե կու ստեղծագործական, քանի որ նա նաև ռոմանտիկ է, իր պատասխաններից ելնելով եմ դա ասում, գուցե մի ստեղծագործական մի բան մտածի իր համար արհեստ և այդ ուղղությամբ աշխատի, ես վստահեմ ինքը անպայման հաջողություն, գուցե ձեռագործ, գուցե խմորեղեն որևէ պատրաստի, որ բառերն են առավել նկարագրում ձեզ, պատասխանել է զբաղված, այսինքն ինքը անընդհատ սիրում է աշխատել, իրեն զբաղեցնել, պարապ չմնալ, իսկ նման հասակի կնոջ համար, եթե նա ունենա որևէ մի կանացի արհեստ, հաստատ ինքը հաջողություն կունենա, բայց այստեղ մի բան կա, որ ինձ մտահոգեց պատասխան, դա 6-րդ պատասխանն է, դուք ամեն ինչ անում եք, որպեսզի տպավորություն թողնեք մարդկանց վրա, նա պատասխանել է, որ հուսով եմ երբեք նման բան չեմ անի, քանի որ դա որոշ չափով ստորացուցիչ է։ Շատ կարևոր է այսօր ամբողջ աշխարհում ինքնաներկայացումը և պետք է կարողանալ ինքդ քեզ ճիշտ ներկայացնել և գործատուին և մարդկանց և շրջապատում, դա մենք պետք է մեր ազգին նույնիսկ փոքրուց սովորեցնենք ինքնաներկայանալ և դա ոչ թե գլուխ գովանությունն է, այլ ճիշտ ներկայացնել, որովհետև դիմացինը չի ճանաչում քեզ և գուցե պետք է որ ինչ-որ չափով, ինչու՞ չէ, նաև համեստ ինքնաներկայանալ և դրա մեջ ոչ մի ստորացուցիչ բան չկա, ավելին դա բացասական է, որ դու չես կարողան ներկայանալ։ Շնորհակալություն։ Ձեզ թեստի որ կետերը մտահոգելու տեղ տվեցին։ Ճիշտ ասած, մտահոգության անհրաժեշտությունը այդպես չկար, ինձ համար շատ դրական, հատկապես 5-րդ հարցը, թե ինչ է կարծում, որն է հաջողության գաղտնիքը, ինքը պատասխանել է, անել այն, ինչ լավ է ստացվում քեզ մոտ, սա էլ արդեն խոսում է այն մասին, որ նա ցանկանում է կոնկրետ գործով զբաղվել, անել այնպիսի բան, ինչ որ իր մոտ ստացվում է, ինչ ցանկություն ունի, ինչ սիրում է, և որ նա ինքը լավատես է և աշխատում է ինքը իր վրա, դա շատ լավ գիծ է և խոսում է այն մասին, որ ինքը կյանքում կկարողանա իր տեղը գտնել, եթե մինչև հիմա չի գտել, ապա դա պարզապես երևի որոշակի հանգամանքներից ելնելով է, բայց սրանից հետո ինձ թվում է մեր օգնությամբ, աջակցությամբ ինքը անպայման զբաղված կլինի։ Եկեք այդ լավատես մարդուն հրավիրենք ստուդիա։ Բարև ձեզ։ Ալինա, ինչ պատճառ դարձավ, որ դուք չշարունակեցիք ուսումը։ Չշարունակեցի, որովհետև այդ տարի, որ ավարտեցի, ամուսնացա, արդեն ընտանիք, տուն, հոգսեր, գործեր, ժամանակ չմնաց, աշխատելու մասին մտածել։ Շնորհակալություն։ Դուք լավատես մարդ եք։ Շատ։ Շփվող մարդկանց հետ, բարի անձնավորություն։ Ինչ էր խոչին դուտում ձեզ աշխատանք փնտրելու ճանապարհին։ Հավանաբար հենց հոգեբանի ասած ճիշտ չներկայացնելը։ Երևի դա։ Ավելի ակտիվ պիտի լինեք, կարողանաք ձեզ ճիշտ ներկայացնել, որպեսզի և գործատուն, և շրջապատը, ձեզ գիտելիքները, ձեր ունակությունները ճիշտ կարողանան գնահատել։ Փլուզումից հետո գործարաններ էլ չաշխատեցին, այդպես ասենք էլ չեմ հետաքրքրվել, որ անձամբ իմ գործը լինի, մյուս գործեր արել եմ։ Այսինքն փորձել եք մասնագիտությամբ գտնել աշխատանք։ Փորձել եմ գտնել, բայց չի եղել, չկար Հայաստանում։ Որ դեպքում դուք երբեք չեք աշխատի այդ հիմնարկում, ինչ պետք է լինի, ինչ մթնոլորտ, ինչ պատճառներ պետք է լինեն։ Ինձ թվում է դա էլ է մարդուց գալիս, եթե մտնում ես անծանոթ շրջապատ կամ աշխատողներ, աշխատելու ես այդ շրջապատի հետ, այդ մարդկանց հետ, որ ես բնավորություն ունեմ, ես յուրաքանչյուրին լսում եմ, յուրաքանչյուրի հետ շփվում եմ ու յուրաքանչյուրի հետ կարողանում եմ, ասենք, խոսել այնպես, որ իրեն լավ լինի, ու ինձ թվում է իրանք էլ չեն ինձ վիրավորի կամ նեղացնեն, այնպես բաներ չլինի։ Փորձում եք հարմարվել։ Հա, ես հարմարվում եմ բոլորի հետ,
Հետո ես խոսելուց առաջ մտածում եմ, նոր տվյալ մարդու հետ խոսում եմ։ Ինչպես եք կարծում, ի՞նչն է այդ ստորացուցիչ, երբ որ մարդը ինքն իրեն ներկայացնում է։ Ուզում եմ հասկանամ, թե ինչու է հատկապես դա ձեզ համար ստորացուցիչ։ Չգիտեմ, որտեղ Հայաստանում մի քիչ այլ կերպ է դա ընդունվում։ Օրինակ, ես կարողա ներկայանամ այսպես, բայց գա մի պահ, որ ես չկարողանամ այդ ինչ որ ասել եմ իմ մասին, ես դա մատուցեմ, ինչ որ միտեղ, չգիտեմ ինչ, վախեր ունեմ։ Հա, վախեր ունեմ։ Հա, արդեն նշանակում է, որ ինքնագով ես դե իր մոտ։ Ես այդպես, ասենք, ես լավն եմ, չէ, ես որ ասեմ լավն եմ, միգուցե իրենք ճիշտ հետո կարողա մի սխալ անեմ։ Վստահ չեք ձեր ուժերի վրա։ Ոնց որ ցածր ինքնագնահատական ունեք իմ տեսակետն, այսինքն ինքներդ ձեզ չեք վստահում, որ այդ կանեք։ Եթե դուք ասում եք աշխատասեր եմ, վախենում եք աշխատասեր չլինել։ Չէ, շատ աշխատասեր եմ, ես գործից չեմ վախենում։ Դուք վստահ եղեք ձեր ուժերի վրա։ Ես վախենում եմ գործատուի մոտ ինքս ինձ ներկայացնելուց, կամ իմ վախը դա է։ Դրա համար պետք է մտածել։ Բայց ընթացքում հարթում եմ։ Մտածել այնպիսի ինքնա ներկայացում, այնպիսի բաներ ասել, որ վստահ եք, որ անպայման դուք դա կարող եք անել, ոչ ավելին։ Ավելին արդեն գլուխգովանությունն է, հենց այդ ինքնաներկայացումը գլուխգովանությունը չի, դա այն է, ինչ որ դուք իսկապես կարող եք անել, և տեղն եկած ժամանակ կարող եք նաև դա ցույց տնել։ Դուք դա ասում եք ձեր անձնական փորձից, հանդիպել եք տենց իրավիճակի, թե ուղղակի ենթադրում եք, որ նրանք այդպես կմտածեն։ Գործատուի մասին է խոսքը։ Գործատուի մոտ աշխատել եմ ես մեկ ամիս։ Ու ձեր ներկայանալը ազդեց որևէ ձևի ձեր աշխատանքին։ Չէ, շատ հաճելի էր, շատ բարեհամբույր, շատ լավ շրջապատ էր։ Իսկ ինչի՞ չշարունակեցիք աշխատել, ասենք, այդ գործատուների մոտ։ Կրճատում էր, կրճատման տակ եմ։ Ցավալին դա է, որ մեր գործատուների մոտ հաճախակի են կրճատումներ լինում, մենք շատ ենք հանդիպել այդպիսի երևույթների հետ, երբեմն պայմանագիր ենք ընկնում մեկ տարով կամ ավելի քիչ ժամանակով պայմանագիր ենք ընկնում, որովհետև իրենք էլ վստահ չեն, որ գործը կարող է կայուն լինել և արդյունք տալ մինչև վերջ և մեկ տարուց ավել։ Հարգելի հեռուստադիտողներ, շատ անգամ աշխատանք փնտրող անձը չգիտի իր իրավունքների մասին, դուք կարող եք մեզ ծանոթացնել ինչ իրավունք ունի աշխատանք փնտրող անձը։ Աշխատանքի ընդունվելուց պարտադիր պահանջի աշխատանքային պայմանագիր կնքել իրեն։ Լավ, մենք մեր աշխատատեղերի բազայից Ալինա Համբարձումյանի համար առանձնացրել ենք Սպասք լվացողի 1, հեռախոսավարուհու 2 աշխատատեղ։ Ինչ կարծիք եք մեր ընտրած աշխատատեղերի մասին։ Ես կարծում եմ, որ երեքն էլ ինքը կարող է անել, բայց կոնկրետ իրեն ո՞րն է ավելի սրտամ հարազատ մոտ, ո՞րն է կարողանում ինքը այսպես ինքնադրսևորվել։ Կոնկրետ ձեզ ո՞րն է ավելի շատ դուր գալիս։ Կոնկրետ ինձ հեռախոսավարուհի, նա էլ երկուսն է կարող։ Երկուսն է ասում ձեր տալիս, եթե մասնագիտությամբ չեք կարողանալ։ Ինչի՞ չէ։ Կարծում եմ Ալինան կարողանա ճիշտ ներկայացնել իրեն այդ աշխատանքների ընթացքում և նոր գիտելիքներ ձեռք բերել, և ով գիտի, գուցե ստանալ նոր մասնագիտություն։ Բայց ես կուզենամ մտածեք մի որևէ արհեստ ունենաք կանացի և այդ ուղությամբ զարգացնեք ձեր անձնական գործ ունենաք։ Լինի դա գրուշակագործություն, լինի խոհարարություն կամ ձեռագործություն, չգիտեմ։ Ինձ թվում է, որ դուք լավ աշխատասեր եք և ձեզ մոտ հաստատ ավելի լավ կստացվի։ Հուսով եմ, որ խորհուրդները մեծապես կօգնեն քեզ մեր գործատուների հետ հանդիպման ժամանակ։ Գնանք մեր պոտենցիալ գործատուների մոտ։ Յուրաքանչյուր գործի պատրաստեմ։ Շատ լավ առաջարկեր։ Իր հետ կապված կար մի փոքր խնդիրներ։ Ունի լեզվական խնդիր։ Համակարգչից օգնել չի կարողանում։ Որ աշխատանքն է ձեզ ավելի հարազատ։ Յուրաքանչյուր մարդ պետք է ունենա ինքնաներկայացման որևէ մի փոքրիկ պատմություն, սեփական պատմություն, գուցե սեփական կարգախոս, ինքնաներկայացումը շատ կարևոր է, և ուզում եմ, որ մեր հասարակությունը դա ոչ թե դիտի որպես նսեմացուցիչ որևէ բան, այլ կարևորի, և յուրաքանչյուրը իր համար մտածի սեփական ինքնաներկայացման պատմությունը։ Աշխատաշուկան այսօր շատ բազմաբնույթ է, շատ բազմաբովանդակ է, և իր բնույթով բազմաթիվ թափուր աշխատատեղեր կան, որոնց պահանջարկը կա, սակայն անձինք չկան, որոնք ունենան այդ կարողությունները։
Ալինայի մոտ պակասում էր որոշակի հմտություններ, սակայն այն մասնագիտությունը, ինչ որ ինքը սովորել էր ժամանակին, այսօր դրա պահանջարկը չկա, թող չընկճվի։ Բան ու գործ հաղորդման շրջանակներում առաջարկում ենք հետևյալ թափուր աշխատատեղերը. Վաճառողուհի 100 000 դրամ, ավիամենեջեր 100 000 դրամ, տուր օպերատոր 100 000 դրամ։ Իրենց մասնագիտությամբ աշխատողների հարաբերական քանակն աճում է կրթամակարդակի աճին զուգահեռ։ Այնուամենայնիվ բարձագույն կրթություն ունեցողների կեսն իր մասնագիտությամբ չի աշխատում։ Իսկ միջին մասնագիտական կրթություն ունեցողների 36.1%-ը։ Մասնագիտական կրթությունն ամենից ավելի արդյունավետ է օգտագործվում գյուղերում, որտեղ իր մասնագիտությամբ է աշխատում մասնագիտական կրթություն ունեցողների 33.8%-ը։ Իսկ Երևանում 47.4%-ը։ Cafe Story. Սպասք լվացող։ Աշխատանքային ժամերն են 11-ից 23:30. Աշխատանքը օրը մեջ է։ Աշխատավարձը 5000 դրամ։ Սնունդը նույնպես ապահովվում է սրճարանի կողմից։ Ալինա, մենք մոտնում ենք Cafe Story սրճարանին։ Այստեղ մեր գտնվում է մեր առաջին գործատուն։ Պետք է անցնենք հարցազրույցը։ Ինչքան հանգիստ եւ վստահ լինեք, այդքան հաջողություն կուղեցի մեզ։ Պատրաստ եք։ Անպայման։ Բարև ձեզ։ Մասնակիցներ բանկոց հաղորդման։ Մենք եկել ենք աշխատանք ընդունելու համար հարցազրույց անցնելու։ Լսում ձեր աշխատանքը գործի համար։ Յուրաքանչյուր գործի պատրաստ են, մնացածը կաշխատեն, կտեսնենք։ Նա տվալ բան դուք եկել եք հավանված վակացիա։ Տարածքը առանձնացված է, հատուկ տարածքում ենք, որ առանձնացված է սպասելու և չորացնելու համար, որ ոչ ոք ձեզ չխանգարի, դուք ոչ ոքին հանգիստ աշխատանք։ Երբ սրճարանը բացվի, համագործակցությունը կկայանա։ Ձեր հետ կկապվենք, կամ ձեր հետ կկապվենք։ Իսկ մենք որ դուք կուզենայիք աշխատել այստեղ, դուք ինչ կարծիք եք։ Շատ հարմար տեղ է, շատ լավ տեղ է, շատ լավ առաջարկ է։ Ընդհանրապես համաձայն եմ։ Շատ լավ։ Կամուրջ հանրային սննդի ցանց, հեռախոսավարուհի, պարտականություններն են, ընդունել պատվերներ, ապա այն փոխանցել խոհարարին, աշխատավարձը 80 000 դրամ, ավելացրած որոշակի տոկոսներ, սնունդը տրամադրվում է սննդի ցանցի կողմից։ Այժմ մենք գտնվում ենք Կամուրջ հանրային սննդի վայրում։ Այստեղ մեր երկրորդ գործատունն է։ Պատրաստ եք անցնել հարցազրույց։ Բարև ձեզ։ Մենք եկանք հարցազրույց անցնել ձեզ հետ, աշխատանքի ընդունելու հարցում։ Մեր մասնակիցն է։ Հաջողություն։ Հավարտեց։ Այո։ Մի փոքր սպասեք, ես տեղեկանամ արդյունքների մասին։ Ինչո՞վ հավարտվեց հարցազրույցը։ Ինչն ասած, մենք զրուցեցինք, իր հետ կապված կար մի փոքր խնդիրներ, քանի որ համակարգչից օգտվելը չի կարողանում, բայց ամեն դեպքում մենք կարող ենք իրեն հնարավորություն, եթե նա ցանկանա, գա փորձաշրջան, մենք սովորացնենք սկզբից համակարգչից օգտվելու կարգը, որտեւ ինքը հատուկ ծրագրով աշխատում, դրանից հետո մենյուն եւ պատրաստման եղանակները, բաղադրատոմսերն ու պատրաստման եղանակները։ Իսկ ինչ խորությամբ պետք է նա ինտելեկտուալ նա համակարգչի հետ կապված։ Դա հիմնականում կախված է իր ունակություններից, մենք կարող ենք փորձաշրջան կանչենք, երբ որ ինքը պատրաստ կլինի արդեն ընդունվել աշխատանքի, մենք կընդունենք աշխատանքի։ Երկար է տևել փորձաշրջանը, ասես ոնց է կարծում։ Կարծում 10-ից 15 օր, կախված իր ունակություններից։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես հաջողություն։ Երկրորդ գործատուի մոտ
Հարցազրույցը նորմալ անցավ։ Լավ չէ ասի, որ մենք հասանք լիակատար հաջողության եւ դրական պատասխան ունեցանք, բայց ձեզ հնարավորություն տրվեց այցելել, անցնել փորձաշրջան եւ փորձել սովորել, թե համակարգչի ծրագրավորումը, ծրագրավորումը չէ, ծրագրերը, որոնք նրանք օգտագործում են, եւ հետագա նոր կողմնորոշվեք, արդյոք ցանկանում եք աշխատել այդտեղ, թե ոչ։ Ձեր կարծիքը ինչպիսին է։ Շատ լավ է, շատ դրական, շատ կցանկանայի, հարմար է։ Հիմա երրորդ գործատուի մոտ եմ։ Անպայման պետք է գնանք երրորդ գործատուի մոտ եւ տեսնենք հանրագումարը ինչպիսին է կլինի մեր գործատուների հետ հանդիպման։ Գնանք։ Menu AM ընկերություն, օպերատոր հեռախոսավարուհի։ Պարտականություններն են. ստանալ հաճախորդից պատվերները, փոխանցել ռեստորանային ցանցին կամ համապատասխան կենտրոնին։ Աշխատաժամերն են 9-ից 17-ը, 11-ից 19-ը, 18-ից 24-ը։ Մենք մոտենում ենք Menu AM ընկերությանը։ Այստեղ գտնվում է մեր վերջին երրորդ գործատուն։ Ամեն ինչ պետք է անցնի լավ, դրա համար պետք է ճիշտ ներկայացնել ձեզ հարցազրույցի ժամանակ, եւ մենք ունենանք աշխատանք։ Գնացինք։ Ավարտեցիք։ Այո։ Սպասեք, խնդրում եմ։ Տեսնենք ինչ արդյունք ունենանք մենք այստեղ։ Կարինե։ Չեք ասի, ինչպես անցավ հարցազրույցը Ալինայի հետ։ Ալինան կարող եմ ասել, նո չի կարող աշխատել մեզ մոտ, որովհետև ունի լեզվական խնդիր անգլերեն հյուսարենի հետ կապված, ինչը մեզ մոտ պարտադիր է։ Ու նաև մի փոքր տարիքային սահմանափակում, որովհետև ամեն դեպքում շատ նոր բաներ պիտի սովորեն, իսկ տարիքի հետ կապած մի փոքր ավելի դժվար է լինում, բայց հիմնական խոչընդոտը լեզուներն են ու կարծում եմ, որ չի կարող։ Ցավոք։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Մենք անցանք հարցազրույց 3 գործատուի մոտ էլ։ Առաջի գործատուի դեպքում խնդիրը միայն սրճան բացվելու մեջ էր։ Երբ բացվի, դուք միանգամից կընդունում եք այդտեղ աշխատանքը։ Երկրորդ գործատուի մոտ նույնպես ձեզ հնարություն տրվեց անցնել փորձաշրջան ծանոթանալով համակարգչին եւ նրանց ծրագրերի հետ։ Երրորդ գործատուի մոտ մենք ստացանք մերժում։ Դուք որը կընտրեք, որ աշխատանքն է ձեզ ավելի հարազատ։ Առաջի աշխատատեղն էլ էր հարմար։ Երկրորդ աշխատատեղում անպայման։ Կփորձեք իհարկե։ Կփորձենք, հա։ Ընտրությունը ձերն է։ Հուսով եմ, որ ամեն ինչ կլինի լավ։ Ես էլ եմ հուսով։ Եվ ևս մեկ մեր մասնակից կլքի գործազրույցների շարքը։ Եթե դուք եք ուզում լքել գործազրույցների շարքը, զանգահարեք մեզ 060 50 33 17 հեռախոսահամարով, գրեք նամակներ էլեկտրոնային հասցեին կամ Facebook-յան մեր պաշտոնական էջին։ Շարունակեք որոնել եւ դուք էլ կգտնեք ձեր բանուգործը։